Հարգելի գործընկերներ, շատ կարևոր օրինագիծ ենք քննարկում, հաշվի առնելով այն բոլոր մարտահրավերները, որոնց մասին նաև իմ խոսքում նշեցի նախորդ ելույթի ընթացքում, տեխնոլոգիաների զարգացման և ինֆորմացիայի հասանելիության այս տարածաշրջանում խիստ կարևոր է ինֆորմացիոն անվտանգության մեխանիզմների, օրենսդրական համակարգերի, ինչպես նաև կարգավորումների իմպլեմենտացիան պետական համակարգում։ Այս օրինագծով ըստ էության մենք փակում ենք ֆեյք լրատվության, այսպես անպատիժ սավառնումը հայկական լրատվական դաշտում։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել և հիշեցնել, որ պատերազմի ընթացքում նույնիսկ մեր որոշ լրատվականներ նմանատիպ մեխանիզմներով Հայաստանում անվտանգային լրջագույն խնդիրներ էին առաջացնում և ըստ էության նաև ուզում եմ նշել, որ որոշ այլ լրատվամիջոցները ի պատիվ իրենց նրանք տուրք չէին տալիս նմանատիպ ինֆորմացիոն ներմուծումների հայկական լրատվական դաշտ։ Այս առումով չափից դուրս կարևոր եմ համարում Հայաստանում բոլոր ինստիտուցիոնալ գործիքների սինխրոն աշխատեցումը և օրենսդրական նաև մեխանիզմների, նմանատիպ մեխանիզմների ներդրումը, որպեսզի մենք որպես պատերազմող երկիր ունենանք մեր պաշտպանական համակարգի ինֆորմացիոն դաշտում։ Հարգելի գործընկերներ, նաև ցանկանում եմ հեռուստարադիո հանձնաժողովի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այժմ էլ մեր պետական ճիշտ հեռարձակման ոլորտում գտնվող բազմաթիվ հեռուստաալիքներ, և ի դեպ զարմացած եմ, որ ընդդիմությունը խոսքի ազատությունից է բողոքում, ինչպես արդեն նշվեց, մեծապես իրենց լրատվականներն են այսօր աշխատում լրատվական դաշտում, և եթերներում, օրինակ, պաշտպանության նախարարին գլխից գնդակահարելու կոչեր են հնչեցնում, օրինակ, ասում են, այդ գեներալներ արդյոք պատիվ չունեն մտնեն և սենյակում գնդակահարեն և այլև, և դա հերարցակվում է դիկին գալստյան, և մեր ընդդիմադիր գործընկերներ, և նման բաներ չպիտի թույլ տրվի, որ հեռուստատեսությամբ և այլ լրատվական միջոցներով հեռարձակվի։ Շնորհակալություն և հուսամ, որ մեր գործընկերների աջակցությունը կունենանք, որպեսզի նման տեղեկատվական աղբը թույլ չտանք, որ հայտնվի եթերում։